Բարև սիրելի ընկերներ, ես Էվլինն եմ, շնորհակալ եմ, որ միացել եք այսօր ինձ, որ լսենք մի սիրուն հայկական պատմություններ։ Եկեք սկսենք Արեգակ երգից։ Արև, արև, եկ, եկ, զիզիկ հարին վեր, եկ, սև-սև ամպեր հերացեք, արևին ճամփատվեք, թողեք նագա մեզ մոտ, դրա լույսին ենք կարոտ, կարմիր արև, եկ, եկ, նախշում քարին վեր, եկ, արևն հաղթեց ամպերին, շողքը ձգեց սարերին, զիզիկ հարը տես-տես, պսպղում է ոսկու պես, սիրուն արև միշտ եկ, զիզիկ հարին վեր, եկ, ապրեք։ Մեր առաջին պատմությունը կոչվում է Երկու Հնձվոր։ Մի ամռան օր հայրը եւ իր 12 տարեկան տղան գնում են արտը հնձի։ Մի քիչ որ հնձում են, հայրն ասում է. «Որդի, քաղցած ենք, նստենք հաց ուտենք»։ Նստում են հացի հայրը տղայից, տղան հորից շատակեր են լինում։ Տղան տեսնում է, հայրը մեծ-մեծ պատառներ է ուտում, ինքն էլ մեծ-մեծ պատառներ է անում։ Վերջապես, երբ ուտում կշտանում են, տղան ասում է. «Հայրիկ, տեսա՞ր ինչ լավ կերանք, այսքան հաց ուտել կլինի»։ Հայրն էլ ասում է. «Դե ես մի արյուծ, դու էլ արյուծի ձակ, իհարկե պետք է ուտենք»։ Սկսում էլ հունձ անել։ Դեռ մի քիչ հնձած ծուլանում են, ալարու, տղան ասում է, «Հայրիկ, հոգնել եմ, արի հանգստանանք»։ Նստում են, որ հանգստանան, նայում են, տեսնում, արտից մի փոքր կտոր է հնձած։ «Հայրիկ», ասում է որդին, «ինչու այդքան քիչ ենք հնձել»։ «Հայրիկը քեզ մատաղ, դե ես մի հալիվոր, դու էլ մի քորպա երեխա, ո՞նց շատ հնձենք»։ Ծույլ հայր եւ տղա։ Ուրեմն աշխատանք շատ չի արվելու, չէ՞։ Մեր հաջորդ պատմությունը կոչվում է «Պույ-Պույ Մկնիկը»։ Ուրեմն սա մի դասագրքից եմ ճարել։ Կար ու չկար մի բկլիկ մկնիկ, անունը Պույ-Պույ։ Մի օր այս Պույ-Պույը մի կոկոս տեսավ։ «Այ համեղ կոկոս», միտք արեց նա։ Հետո կոկոսի վրա մի անցք բացեց ու այդ անցքից ներս մտավ։ Պույ-Պույը այնքան կոկոս կերավ, որ գիրացավ։ Նա չկարողացավ այդ նեղ անցքից դուրս գալ։ «Վայ, վայ իմ օրին, ես այս ինչ արեցի»։ Լաց եղավ Պույ-Պույը, այնքան լաց եղավ, այնքան լաց եղավ, որ նիհարեց։ Երբ նիհարեց, կոկոսի անցքից դուրս եկավ ու ազատվեց։ Մկնիկի ոտանավորը գիտեք, կարճ փոքրիկ ոտանավոր է։ «Մուկիկ, ուր է քո բույնը, շատ հեռու չէ իմ բույնը, մի քիչ կեթաս աջ, մի քիչ կեթաս ձախ, բույնս կգա քո առաջ, բայց դրացի իմացիր, ներս մտնելուց կռացիր»։ Մեր հաջորդ պատմությունն է այս գրքից և կոչվում է «Գույների Զրույցը»։ Մի օր գույները հանգիստ զրուցում էին ինչպես միշտ, ու հանկարծ իրենք էլ չիմացան, թե ինչպես զրույցը կամաց-կամաց վերածվեց վեճի։ Դեղինն ասում էր, որ ամենակարևորը ինքն է, որովհետև արևը դեղին է։ Կապույտն ասում էր, որ ամենակարևորը ինքն է, որովհետև երկինքը կապույտ է։ Կանաչն ասում է, որ ինքն է ամենակարևորը, քանի որ բնության տերևներն ու ծառերն իր գույնով են ներկված։ Պարզ չէ, թե ինչի կվերածվեր այս վեճը, եթե հանկարծ դահլիճ չմտներ նկարիչը։ Գույներն անմիջապես լռեցին և միայն կատաղի հայացքներ էին նետում մեկը մյուսի վրա։ Ձեր նկարիչը մի մաքուր թուղթ վերցրեց, ձեռքն առավ ներկապնակը ու սկսեց նկարել։ Նա նկարեց երկինք ու օվկիանոս, արևածակ ու մայրամուտ,
ծառեր ու կենթանիներ, քամի ու աստղեր, անձրև ու ծիածան։ Երբ նկարիչը դուրս եկավ սենյակից, գույները արդեն ամոթխած փախցնում էին հայացքներն իրարից։ Վերջապես սպիտակը հազիվ լսելի ձայնով շշնջաց. Հիմա հասկացաք, որ բնությունն այնքան կատարյալ ու ներդաշնակ է, որ բոլորիս մեր տեղն ու դերն է տվել։ Եթե մեզնից որևէ մեկը չլինի, անպայման ինչ-որ շատ-շատ կարևոր բան կխախտվի։ Ձեր նկարիչը, որը դրան հետևում կանգնած ականջ էր դնում, խորամանկ ժպտաց ու, բեղերը ոլորելով, գնաց իր համար ընթրիկ պատրաստելու։ Ուրեմն այս պատմությունը մեզի ինչ է բացադրում, բացադրում է, որ ամեն գույն իր տեղն ունի, եւ ինչպես ամեն գույն կարևոր է եւ իր տեղն ունի, ամեն մարդ էլ նույնը, չէ՞։ Ամեն մարդ կարևոր է եւ իր տեղն ունի, ինչպես դուք, սիրելի ընկերներ։ Կտեսնենք մյուս անգամ իրար, ցտեսություն